Ինչի եկաք ու փոխեցիք, հա, ծրագիրը։ Սպառազինության գնման ծրագիրը ինչի եկան իշխանությունները եւ փոխեցին։ Բազմիցս այդ մասին նշվել է։ Ասի ձեզ, ասի քրավին եմ մամուլ ասիլիս։ Բոլորիդ քրավին եմ, գիտեք ձեր հարցերը։ Գլխավոր շտաբը ասում է, այդպիսի հայտարարություն չպիտի աներ, ինչ պիտի աներ, եթե տեսնում է, որ անվտանգությանը սպառնալիք կա, տարածքային անվտանգության մեջ չեմ չես կարախոսում։ Ես ասում եմ, իմ իրավունքներն են, հարցազրույց չեմ տալիս։ Ես իմ խոսքը ասել եմ, պարզաբանում եմ, եթե ձեզ ինչ-որ բան անգստացնում, գրավիր եմ մամուլ ասիլիս, գեգեք հարցերը։ Ես ձեր համար մտահոգիչ չի, որ Վազգեն Սարգսյանի ստեղծած բանակը պարբերաբար ճիրախավորում են, տեղեկատվական գրոհի են ենթարկում, գլխավոր շտաբն էլ այդ մասին խոսում։ Որչի Օմիկրոնը ինքը Որչի չհասկացա։ Արձագանք է։ Քո ասելով ես չպետք է արձագանքեմ, մի րոպե։ Քո ասելով ես չպետք է արձագանքեմ։ Իմ իրավունքը ես քեզ ասում եմ, երբ պետք լինի գրավիր եմ ասուլիս, գեգեք ձեր հարցերը բարձրացնեմ։ Ինչ կա, ես արդեն ասել եմ։ Այսինքն դուք պնդում եք, դուք պնդում եք, որ 30 տարի բանակը չի կառուցվել ձեր խոսքերով։ Բանակ չենք սարքել։ Լավ, ես կարող եմ նորից քաղաքականության մեջ։ Պամիկալյան, դուք ԵԿՄ նախագահն եք, գլխավոր շտաբը հանդես է եկել հայտարարությամբ, միշտ ԵԿՄ-ն եղել է բանակի կողքին։ Հիմա դուք քաղաքական իշխանության կողքին եք։ Գլխավոր շտաբը բանակը չի։ Գլխավոր շտաբն այդ արդյունավետ է բանակի կողքին։ Չէ, ես ձեզ ասում եմ, երկրապահը միշտ եղել է բանակի կողքին։ Հիմա դուք գլխավոր շտաբի բանակի կողքին եք, թե քաղաքական իշխանությանն եք պահում։ Իմ հարցազրույցը պետք է դու հասկանաս, ես ոչ մեկի չեմ պահում։ Ես իրավիճակին չեք պահում։ Լավ, ուրիշ բաներ մի խոսա, խնդրում եմ գնացեք, մենք մեր դուրս հասկանացեք։ Ուրիշ եմ մի խանգարեք։ Մարտին Ազարիջյան, ի՞նչ խոսանք, ես ասում եմ, նպատակով ենք։